Բարև ձեզ, Իրավունք TV-ն այսօր հյուրընկալել է Երևանի պետական համալսարանի հայ գրականության ամբիոնի դոցենտ, գրականագետ Սերժ Սրափիոնյանին։ Շնորհակալություն, պարոն Սրափիոնյան, մեր հրավերը մերժելու համար։ Պարոն Սրափիոնյան, ինչպես եք վերաբերվում Ստեփանակերտ Ադրբեջանի ենթակայությանն անցնելու ադրբեջանցիների հայտարարությանը։ Դարձնելով այն ամբողջ իրադրություններից, իրադարձություններից եւ իրողություններից, որոնք տեղի ունեցան 44 օրյայի ընթացքում, եւ այն քարոշչականությունը, որ կատարվում էր մեզանում, այն կիրքը, որով մեզ փորձեին անում հետ պահել ադրբեջանական աղբյուրներից լրատվական, ես կարծում եմ, ասվել է բացարձակ ճշմարտություն։ Ինչու եմ այդպես կարծում, որովհետև երբ ստորագրվեց հայտնի ամոթալի կապիտուլյանտական ակտը նոյեմբերի 9-ին, ինձ համար այդ ժամանակ արդեն պարզ էր, որ Ղարաբաղը, Արցախը իբրև պետական միավոր, իբրև ինքնուրույն վարչական միավոր անգամ այլևս դադարեց գոյություն ունենալ։ Տրամադրությունն այն էր, որ այդ մնացած խղճուկ հողակտորի վրա առհասարակ պետությունը ինքն իրեն չէր կարող գոյատևել, մանավանդ որ Հայաստանում վարչապետական աթոռն զբաղեցնող անձը բացարձակ այդ օրերին հայտարարեց, որ այլևս հայկական բանակը չի պաշտպանելու ադրբեջանական Լեռնային Ղարաբաղի սահմաններ։ Սա նշանակում էր, որ Արցախը թողնում է բախտի քմաճուկի։ Իսկ երբ պարզվեց, թե իրականում ով է և ինչ ուրեմն արժեքներ է կրում Արցախի ներկայիս ոչ բարով նախագահը, արդեն շատ պարզ էր, որ Արցախը մատուցվել է Շնամոն և հնարավոր ժողովրդական ավելի մեծ պորտկումներից խուսափելու համար ձևական պահել են Ստեփանակերտ կենտրոնով փոքրիկ Արցախ հիշեցնող ինչ-որ տարածություն։ Եվ նաև կար փաստաթուղթ, որ դեռևս հոկտեմբեր ամսին նախապատրաստել էին Արցախի ժողովրդի իբրև թե ուսումնական տեղահանություն։ Սա նշանակում է, որ ծրագիրը մանրամասը մշակված էր, և այսօր, երբ Ադրբեջանի մարդու իրավունքների գրասենյակի ղեկավարը հայտարարում է, որ հունիսից անցնելու է Ստեփանակերտ ադրբեջանական վերահսկողության տակ, կես վարկյան մի կասկածեք, դա վաղուց մտածված ծրագիր է և այդպես է լինելու։ Եթե ոչ հունիսին, ապա հաստատապես հուլիսին կամ օգոստոսին, տարբերությունը կարծում եմ շատ մեծ չէ։ Այնպես որ ի դժբախտություն մեզ և ի դժբախտություն մեր ժողովրդի վտանգվեց ոչ միայն մեր գոյությունը, այլև մենք տվեցինք այս մարդկանց քմաճուկին հարամյակների ընթացքում հազիվ ձեռք բերված մի հաղթանակ, որ մեր մեջ նաև արտնացնում էր մեր ազգային ինքնագիտակցությունը և ինքնավստահությունը։ Սա հարված էր ոչ միայն տերիտորիալ կորստի իմաստով, դա այդ բոլոր տերիտորիալ կորուստները ինչ-որ ժամանակ գուցե վերականգնելի։ Իսկ ինչ վերաբերում է անդառնալի կորուստներին, դա մեր մի ամբողջ ծաղիկ սերնդի մատաղումներ հանուն իրենց ստոր նպատակների, որտեղ դա նպատակադրված ուրեմն ոչնչացում էր, և իհարկե նաև այն ազգային բարոյական ինքնավստահությունը, որ մենք ձեռք էինք բերել մեր արդեն նախկին սերնդի հերոսների արյան շնորհիվ։ Այսօր գերիները, անհետ կորածները, Եռաբլուրում շատ են զոհվածները, կառավարության կողմից վերաբերմունքին ինչպեսի վերաբերմունք ունեք։ Երբեմն համացանցում հանդիպում եք նյարդեր սղոցող և մեղմ ասած նողկան քարուցող արտահայտություններ գրողների ընդդեմ արցախահայության և նույնիսկ ընդդեմ որդեգրուս մայրերի և այն զոհերի և այն անհատ կորած զինվորների, որոնց մասին հիմա մենք խոսում ենք։ Դժբախտաբար ես ունեցել եմ անհայտ կորուստ ունեցողի ծանրագույն հոգեկան վիճակը, և դերտա ասոր չկա, որ մենք հայտնաբերեցինք մեր զարմիկի աճյունը, մեր հերեսի աճյունը, և անձնեցինք մայր հողին։ Այն ինչ ապրի իմ եղբայրը և մեր զինվորի ծնողների ինչ ապրեցին, դա նկարագրելի չէ։ Եվ ես հաստատապես համոզված եմ, բոլոր այդ տականքային մտածողություն ունեցողները, որոնք այդքան հեշտությամբ դատում են անհայտ կորած զինվորների, գերիների, զոհերի մասին, իրենք որևէ առաջություն չունեն նման կորստի հետ, իրենք չեն տեսել դա ինչ է նշանակում, իրենք չեն զգացել, իսկ եթե անգամ ունեցել են, էլի չեն զգացել, որովհետև մարդկային բանականություն և հոգի ունեցող տեսակը չի կարող
ազատվել պարզապես այդ ցավից, այդ ցավը նստելու է նրա մեջ ընդ ուղի մինչև մահու գերեզման, և սա գիտակցում են բոլոր ծնողները, որոնք եռաբնույթ տուն չեն գնում։ Նույնիսկ մենք չուզեցինք, որ մեր զինվորի աճյունը ամփոփվի եռաբլուրում, որովհետև եռաբլուրը այս մարդկանց համար ջանքերով կորցրեց իր խորհրդանշական արժեքը նույնիսկ, որովհետև դա ավելի շատ հիշեցնում է համատարած ու անծայրածիր եղբայրական գերեզմանոց, քան պանթեոն։ Ես ներողություն եմ խնդրում բոլոր այնտեղ թաղված մեր հերոսներից անխտիր, բոլոր, որովհետև այնտեղ ոչ մի պատահական մարդ չկա։ Բայց այս տիպի համալրում եռաբլուրի, որը արվեց, ես համոզված եմ, և սա այս համոզմունքը մնալու է մինչև կյանքի վերջ, որ միտումն է, որ համալրվեց այդ պանթեոնը, որտեղ հերոսը հերոսից չպիտի տարբերակվի կամ տարբերվի, նշանակում է եռաբլուրն էլ նրանք հենց այս մեթոդով փորձեցին արժե զրկել։ Սա է ամբողջ քննքիրը։ Եթե որևէ մեկը եղել է եռաբլուրում այս 44 օրից հետո, նա կտեսնի, որ եռաբլուրի ամեն մի շիրմաքարի մոտ, եթե ոչ մեկ ու մեջ շիրմաքարերի մոտ, որտեղ մայրերը, քույրերը, եղբայրները, հայրերը, պարզապես ընկերները չգիտեն ինչ խոսեն, չգիտեն ինչ ասեն, նրանք լուռ ցավը սրտներում նստած են։ Իսկ երկրի ղեկավար պոստը զբաղեցնողը պարզապես պլյուս մինուսով է չափում այդ զոհերի արժեքը։ Այդ 5000, 7000 տարբեր արժեքներով գնահատումներով 8000 զոհերը ըստ էության պլյուս մինուսով չեն։ Դրանք մեր կյանքի ամենամեծագույն կորուստներն են ու մինուսներն են, որը երբևէ չի վերականգնվելու։ Սա մահն է, որ եկել չոքել է մեր դռանը, ու մենք դեռ շարունակում ենք ճամարտակություններով զբաղվել, չհասկանալով, թե այս կորստի անվերականգնելությունը ինչ է արժենալու մեզ։ Դա սերունդ է, որը այս մեր համատարած գաղջ մթնոլորտից վերցրել էր այն ամենաեականը, այն ամենակատարյալը, այն ամենամնութագրականը, որով ազգը պահվում էր։ Հենց այդ ազգապահպանները գնացին ոչնչացան։ Սա է պատճառը, որ անհայտ կորածների վերաբերմամբ այսպիսի անտարբեր, եթե չասեմ, մերժողական վերաբերմունք կա վերևներում, որովհետև այդ անհայտ կորածներից մեկն ու մեկը աստվածտա փրկված լինի և վերադառնա, պատմելու այն ամենը, ինչի մասին մենք ենթադրություններով ենք խոսում։ Եվ դրա ապացույցն այն է, որ հրաշքով ռազմաճակատից վերադարձած մեր հաշմված երեխաները կամ պարզապես փրկվածները կամ լռում են, կամ եթե խոսում են, պատմում են, թվում է, թե գիտաֆանտաստիկ գրականությունից հատվածներ, թե ինչպես են մեր երեխաներին տարել դրել մսաղացի բերել։ Այն զինվորները, որոնց հետ զոհվել էր, իսկ մենք կադրեր ունենք արդեն, զոհվել էր մեր զարմիկը, այդ զինվորները բացարձակապես անպաշտպան են եղել, առանց զրահաբաժկոնի, առանց ուրեմն սաղավարտի, մինչդեռ հրամանատարները հակառակն էին պնդում։ Դուք կարող եք ինձ ասել, այս համատարած ստի հեղեղի մեջ, եթե սրանք փորձեն մի միտք էլ անգամ ճիշտ ասել, հավատալու է դրան, թե ոչ, իսկ մինչդեռ քննություն է բռնել ադրբեջանական, որքան էլ դա ինձ համար ցավալի է խոստովանել, որքան էլ որ դա ինձ համար ծանրագույն խոստովանություն է, այնուամենայնիվ ադրբեջանական լրատվադաշտը անհամեմատ ավելի ազնիվ դուրս եկավ, քան մեր պաշտոնական լրատվությունը։ Առաջիկա ընտրություններին հայրենասիրություն բառը շատ է շահարկվում, ինչ եք կարծում, նպատակը ո՞րն է, ինչպես կարելի է հայրենասիրությունը շահարկել սեփական աթոռի համար։ Գիտեք, աշխարհում ամենաշատ շահարկվող բառը ոչ թե Հայաստանում, աշխարհում ամենաշատ շահարկվող բառերը եղել են ժողովուրդն ու հայրենասիրությունը։ Եվ ինչքան շատ են շահարկվում այդ բառերը, այնքան պիտի որոնեք այդ բառերի իմաստի բացակայություն տվյալ հասարակության մեջ։ Այսինքն, երբ շատ են խոսում ժողովրդի մասին, ժողովուրդ հաշվի չի առնվում, երբ շատ են խոսում հայրենիքի մասին, հայրենիքը հաշվի չի առնվում։ Սա գրեթե աքսիոմատիկ ճշմարտություն է։ Ովքեր են խոսում հայրենասիրությունից, բոլոր նրանք, ովքեր կամ հայրենիքից դուրս են ապրում, կամ հայրենիքի հիմնական հոգևոր և նյութական և բարոյական արժեքների հետ հաշվի չեն նստում։ Հայրենիքը նրանց, այդ տեսակի մարդկանց համար հայրենիքը ընդամենը փափուկ ինչ-որ սննդատեսակ է, տորտ կամ չգիտեմ ինչ, որից մի կտոր պիտի փախցնեն։ Իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, դեռ նոյեմբեր ամսի սկզբին, երբ այս մարդը ստորագրեց այդ չարաբաստիկ թուղթը, ես հասկացա, որ ընտրություններ, որպես այդպիսին, Հայաստանում այլևս չեն լինելու։ Իսկ երբ խախտելով ամեն կարգ ու օրենք, խախտելով սահմանադրությունը,
Եվ իրավունքի ուժի դիրքերից հայտարարություններով կիրառում էր ուժի իրավունքը եւ հայտարարեց, որ հունիսին պիտի լինեն արտահերտ ընտրություններ, ես պնդեցի եւ շատերը ինձ դրա համար համացանցում եւ նաեւ հանդիպումներում մեղադրեցին, երբ ասացի ընտրություն չի լինելու եւ հայհոյվեցի, այսպես ասած, իրականում չի լինելու ընտրություն, բոլոր այն մարդիկ, որոնք հույս են կապել այս տիպի ֆարսի հետ, խորապես սխալվում են, եւ բոլոր նույնիսկ այն լուրջ մարդիկ, որոնք նախապատրաստվում են ընտրության, իզուր են նախապատրաստվում, ինչու՞, նախ այս մարդիկ պիտի հիմա համոզված լինեին, որ այս անձի համար ես նկատի ունեմ երկրի բարձագույնաթոռը զբաղեցնողին, որևէ սրբություն գոյություն չունի, սուտը եթե նա համար կենցաղ չի, այլ գոյակերպ, եւ եթե նա տրորում է ամեն իրավունք եւ հայտարարում է, որ ինքը գնալու է, ուրեմն հրաժարական է տալու, խախտելով օրենքը մնում է ժամանակավոր պաշտոնակատար, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է տալ հրաժարական, թե անունը փոխել իր պաշտոնի, այսինքն ավելացնել մեկ նոր որոշի, ժամանակավոր ընդամենը, ժամանակավոր պաշտոնակատար, մինչդեռ բոլոր իրավունքները, բոլոր հնարավորությունները կոնսոլիդացված են այս անձի ձեռքում, եւ նա մտմտում է հայտարարի չեղյալ ընտրությունների օրը, եթե համոզված լինի, որ մազաչափ անգամ կասկածանք կա իր բացարձակ մեծամասնություն նվաճելու հարցում, իսկ եթե նա համոզված եղավ, իսկ դրանում հիմա արդեն համոզված է նա, որովհետև դրսի տերերնել են նրան եւ ֆինանսապես բազմից հայտարարվեց, 230-210 տարբեր չափի միլիոններ են ներհոսել թշնամական երկրներից Հայաստան ընտրություններից անմիջապես առաջ, սա ինչ որ բանի վկայություն է ի վերջո, եւ չի շղթվել այս մարդկանց կողմից, ուրեմն կամ կնկարեն այս ընտրություններին, բոլորը կգնան քվեք կցեն, բայց քվեն տեղ չի ասնի, եւ ինքը կհայտարարվի 50 եւ ավելի տոկոսով հաղթանակած, չի գրի 70-80, դա չի խոսի այսօր, եւ այդ 50 եւ ավելին արդեն նույն բացարձակ իշխանությունն է, սա միջոց է մինչև 23 թվականի նախատեսված իր իշխանությունը երկարաձգել մինչև 26 թվական, երբ վերջնականապես Հայաստանի մասին համաշխարհային քաղաքական քարտեզներում որևէ հիշատակում չի լինի, չի լինի մի տարածք, որի վրա գրվի Հայաստանի Հանրապետություն, նա այնինչ տվել է, այնինչ տալու է տալիս է, եւ այնինչ հետո պիտի տա կտա, սա է ամբողջ այս ընտրությունների ֆարսին իմաստն ու նշանակությունը, այնպես որ երբ ինձ հարցնում են, թե ում եք ձայն տալու ընտրություններին, ես պարզապես ասում եմ, պիտի լինի, որ որոշես ինչ ձայն տաս, որ չի լինելու ինչ ձայնի մասին ես խոսում, այնպես որ ջուրը չտեսած չբոբիկանանք, գոնե դժբախտաբար իմ մռայլ կանխագուշակություններում առ այսօր ես դեռ չեմ սխալվել, ոչ թե որովհետև իմաստուն եմ, այլ որովհետև այս մարդկանց պարզ, ես ավելին կասեի, պարզունակ գործողությունների մեջ շատերը փնտրում են ներքին իմաստ, խորհրդավորություն, հատուկ պլանային մտածում, չկա այդպիսի բան, այս մարդիկ ղեկավարվում են մի շատ ուղեղակենտրոնից կամ կենտրոնա ուղեղասարդի կողմից, ինչպես Չարենցը կասեր, եւ այս մարդկանց ուղղակի գծած մաքուր իրենց գործողությունների ճանապարհային քարտեզը տրված է անգամ այս կամ այն նախադասությունը ասելու մակարդակով, եւ նրանք այդ անգամ այդ նախադասությունները կրկնելով, օրենքները փոխելով գնում են դեպի այդ ճանապարհը, մի հասարակ օրինակ բերեմ ընտրությունների համար իրենց կյանքն ու իրենց սկզբունքները զոհաբերած, գուցե նաև շատ ազնիվ հայրենասերների հասկանալի լինելու համար, փոխվում է հապճե ոտքի վրա արագ շախմատի կանոններով ընտրական օրենսգիրքը, եւ ինչ է փոխվում, որ հանեցին ռեյտինգայինը, սա հասկանալի էր, բայց դաշինքների ուրեմն խորհրդարան մուտքի ուրեմն տոկոսային հարաբերությունները բարձրացվել են, կուսակցություններին իջեցվել, 5-ից իջել է 4, իսկ 5-ից բարձրացել է 9 կամ 7-ից բարձրացել է 9 ներողություն, եւ ինչ է սա նշանակում, ովքեր են դաշինք կազմում, ովքեր հաստատապես մտածում են, որ պիտի գնան եւ հաղթեն այս տեսակին, իսկ սա գնալու է միայն իր կուսակցությունով եւ առանց դաշինքի, եւ շատերն են հայտարել, որ գնալու են միայն իրենց կուսակցություններով, ընդունենք, թե մի 4-5 կուսակցություն, մի կերպ այդ 4%-ը հաղթարեցին, մտան,
Դաշինքները այս դեպքում մտնելու հնարավորություն չեն ունենա, ինքը կվաստակի ուրեմն քվեների 50%-ից ավելին, եւ մենք, ինչպես ասում են, կեղտի միջից դուրս կգանք, կընկնենք կեղտահորի մեջ, այսինքն չենք ունենա այլևս որևէ ելք։ Այնպես որ այս ընտրությունները ինձ համար ամենամեծ ֆարսն են, երբևէ որ մենք ականատես ենք եղել ազատ անկախ Հայաստանում։ Ժողովրդի մեջ մի զանգված կա, որ ասում է, ով ուզում է լինի, միայն նախկինները չլինեն, նախկինները… Դժբախտաբար, եթե մի ժողովրդի ուղեղ լվանում ես, ես այդ տերմինն եմ օգտագործում ամբողջ 15 տարի, եւ նախկինների, ուրեմն այդ նախկիններ ասույթի տակ սկսում ես հասկանալ կոնկրետացված անձնավորություններ, որոնց ամբողջ գործնեության վրա ցեխը շպրտվում, ես նկատի ունեմ ցանկացած նախկինի, ես նկատի ունեմ եւ Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին, նկատի ունեմ եւ Անդրանիկ Մարկարյանին, բոլոր նրանց, ովքեր նախկինում զբաղեցրել են պատասխանատու պաշտոններ։ Այս մարդկանց վրա մի հատ ուշադրություն դարձրեք մամուլում ինչ էր տեղի ունենում։ 10-ից 15 տարի անընդհատ թույներ ներարկվում ուրեմն ժողովրդի մեջ։ Այն ժամանակ չկար մամուլի սահմանափակում, այսինքն ընդդիմադիր մամուլը հասանելի էր մարզերին, հիմա իրենք ընդդիմադիր մամուլը մարզերում սահմանափակեցին, որը մեկը չի կարող բացատրել, թե ինչու փակվեց հերկուսի հերոստասփրումը եւ մնաց միայն կաբենային։ Ոչ ոք չի կարող ասել, ինչ հանկարծակի փոփոխություն տեղի ունեցավ 5-րդ ալիքի այդ սուրբ քննադատությունների հետ, հիմա ավելի շատ մուլտերի էս հանդիպում, քան քաղաքական բնույթի խոսակցությունների։ Արմնյուզը թերևս մի քիչ ավելի բարվոք վիճակում է։ Եվ հրապարակը, որ հնարավոր սահմանափակումներից խմբագրի ճկուն քաղաքականության շնորհիվ խուսափում է։ Ինչքան հնարավորություն ունեք դուք իրավունք TV-ով, եթե այսպես Facebook-յան տարածքը հանելու լինեն։ Սա նշանակում է, որ այս մարդիկ գիտեին, որ իրենց քարոշչությունը մարզերում ավերածությունները գործելու մարդկանց մտածողության մեջ։ Հիմա թող ինձ ասեմ, նախկինների մասին երբ խոսում են, ես հիմա անուններ տվեցի, միտումնավոր տվեցի, եթե խոսում են նախկինների մասին, ում նկատի ունեն? Նկատի ունեն Հովիկ Աղազարյանին, որը ընդամենը 18 տարեկան է եւ իրենց հետ է քայլել, նկատի ունեն Անդրանիկ Քոչարյանին, նկատի ունեն Ջանգիրյանին, որի կերպարը բարոյական եւ իրավական իմաստով հայտնի է ամբողջ Հայաստանին։ Այս ինչպես է լինում, որ սրանք նախկիններ չեն? Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակի գերկոռումպացված, որովհետև ամբողջ 11.5 միլիարդ այն ժամանակվա գնողունակության ժառանգություն ստացված, կարողություն ունեցող երկիր ժառանգություն ստացած անձը, նույն Լևոն Տեր-Պետրոսյանը 5 տարում հասցրեց կուտակել 1.5 միլիարդ դոլարի պարտ, 1.2 դոլար միլիարդ, դա նշանակում մսխվեց 13 միլիարդ դոլար։ Եվ այս ամենով հանդերձ այս մարդիկ, երբ խոսում են նախկինների մասին, ու այն մարդիկ, որոնք չեն դնում համեմատում, թե վատ նախկինները, որոնք պահել էին կայուն երկիր, որը ես եմ եղել, մեր սփյուռքահայերը եւ արտասահմանից եկածները գալիս էին եւ զարմանում էին, պատրաստվող երկրի մասին էին ասում, աշխարհում չկա ավելի ապահով քաղաք, քան Երևան քաղաքն է, որտեղ գիշերը ժամը 2-ին կարող ես ազատ շրջել, կարող ես հանգիստ առնել որևէ ուրեմն կաֆեում, որևէ սրճարանում, եւ որևէ մեկը քեզ չի ասի, թե դու ինչ ես ասում։ Իսկ ուրիշ տեղերում ոստիկանական հսկողություն, գողություն եւ այլն։ Մենք ինչ եմ ուզում ասել, որն էր ավելի ձեռնտու, վատ նախկինները, որոնք երկիրի սահմանները պահում էին, որոնք երկրից որևէ կտոր չէին տվել, որոնք չէին մտել 20-25000 երիտասարդների արյան տակ, որոնք թալանել էին, բայց ոչ այն ցինիզմով, ինչպես սրանք են թալանում, եւ սրանց բոլոր թալանների վերաբերյալ որևէ ժխտում չկա հենց իրենց կողմից, ես նկատում եմ եւ ծխախոտի մաքսանենգությունը, եւ ադամանդերի, չգիտեմ, մաքսանենգությունը, եւ պարգեւավճարները, այնինչ պարզապես մակերեսին են։ Էլ չեմ ասում, որ մարդիկ տարբեր գներ են ասում շուշին վաճառելու եւ մեղրին վաճառելու վերաբերյալ, այնինչ ստուգված չէ, ստուգված չէ, բայց իրենք չեն մերժում, սա ես հիշեցնում եմ, իսկ իրենք, որոնց ձեռքին գտնվում էր ամբողջ դատա իրավական համակարգը, դատախազությունը, որոնք մարդկանց առաջադրեցին մեղադրանքներ թալանելու վերաբերյալ, 50-50 վերաբերյալ եւ այլն, եւ 2.5 երկար ու ձիգ տարիներ դատական process-ներում չկարողացան գոնե մեկ փաստ ապահովել, ապացուցել,
Հիմա թող այն մարդիկ, ովքեր ասում են, թող ով ուզում է գա միայն նախկինները չգան, այդպես ասացի, երբ Նիկոլը եկավ ու իրենց չգիտեմ քթին ինչ հոտ առավ, թող սրանք մի հատ մտածեն, ավել լավ են այն վատ նախկինները, որ այսքան բան պահել էին եւ որոնց թալանը չի ապացուցվում, թե ավելի լավ են այն նախկին այն ներկաները, որոնք այդքան անմեղ զոհերի արյան տակ են մտել, տարածքներ են տվել օտարին, բարեկամություն են քարոզում այդ օտարի հետ եւ թալանում են ցինիկաբար բաց էի բաց առանց հաշվի առնելու քո ճաշակը, որտեղ բանակցում են ինչ ուզում են, անում են ինչ ուզում են, պարտավոր չեն զեկուցել ժող ջանին։ Սա է ճշմարտությունը։ Մերկ, պարզ, տեսանելի։ Ով չի ուզում տեսնել, Աստված նրա հետ, կամ չի ուզում, որովհետև իրեն ձեռնտու չի, որտեղ մեծ մեղք ունի, կամ պարզապես մեղմ ասած ուղեղային խնդիրներ ունի։ Վերջերս Բուհերի շենքերի հետ կապված էլ ամուկ եղավ Վահագին։ Ես հասկացա ինչ եք հարցնում, ես այդ մասին արդեն քանիցս իմ կարծիքը հայտնել եմ, որ Բուհերի շենքերը կվաճառեն, ինձ համար այդ նույնպես անկասկածելի է, որովհետև հենց այնպես այս մարդիկ ոչինչ չեն ասում, հենց որ ասում են, ուրեմն ծրագիրը արդեն մշակված է։ Ես ասել եմ, ինձ զարմացնում է այն, որ Հանրապետության 12 Բուհերի ուրեմն ղեկավարման համակարգի փոփոխության վերաբերյալ այս իշխանությունները 3 տարբեր ծրագրեր մտցրեցին, իրենք էլ չիմանալով, թե որն է ավելի լավ վերջնականապես Բուհերը իրենց ձեռքը գցելու համար։ Եվ ի վերջո վերջին օրենսդրական ակտը, որի մասին հայտարարել է, որ անգամ եթե սահմանադրական դատարանը չհաստատի, հակասահմանադրական գտնի, միևնույն է իրենք անելու են, այսինքն այս մարդիկ ոչ եթերային արտահայտությամբ ասեմ, թկած ունեն ամեն մի օրենքի վրա, եթե իրենց խանգարում են։ Եվ 20 հոկյանոց հոգաբարձությունների խորհուրդ է նրանցնում, որտեղ 11-ը պիտի կառավարությունը նշանակի, 2-ը պիտի ԿԳՄՍ-ը նշանակի, այսինքն 13-ը կառավարությունն է նշանակում, 2-ը բուհն է նշանակում հոգաբարձությունների մեջ եւ 5 ուսանող։ Ուսանողներին հասկանալի է, կարող են շահագրգռել, կարող են խափել, քչերի կարող են դիմակայել այս ամբողջ ֆարսի ուսանողների մեջ։ Դե հիմա այդ 2 կամ այդ 7 անգամ, եթե շատ լավատես լինենք, համասարանականները թող 13 հոգու դեմ պայքարեն, երբ օրենքով ամրագրված է, հոգաբարձուների խորհրդի աշխատանքը համարվում է կայացած կամ ընտրված են այդ հոգաբարձուների խորհրդի անդամները, եթե պարզ վեցամասնություն են, կեսից ավելին են, այդ 13-ը հաստատ 20-ի մեջ կեսից ավելի է, էլի։ Սա ինչ է նշանակում, այն լավատեսները, այն խղճուկները, ես թույլ եմ տալիս ինձ այդպեսի բառ արտասանելու, այն ուրեմն ռուսերեն ուրեմն մի ասացված կար, որ խորթային տարիներին շատ տարածված էր, մայա խատաս կրայա, եթե նրան գտնեն, որ դա իր գործը չէ, և հոգաբարձուների խորհրդի կառավարման այս ձևն է ընտրում, այս հոգաբարձուների խորհուրդը որոշում է համասանի կենտրոնական մասնաշենքը ենթադրենք վաճառի Նիկոլ Փաշինյանի տղային գարեջրատան գնում, հետո կարող է չվաճառվել։ Իսկ ես նույնիսկ լսել եմ, դա ստուգված փաստ չէ, ասում են, գուցե եւ երևակայության արդյունք է, բայց Նիկոլապաշտ օլիգարխներից մեկը մի թուր գործընկերոջը արդեն համասանի Ալեք Մանուկյանի վրայի մասնաշենքի կռիվն է տալիս։ Սա ինչ է նշանակում, կենտրոնում կունենանք լավ տակացվող թուրքական համամ, հոթելի աստիճանի աղջիկներ մատուցող մի կենտրոն, որտեղ սովորել են եւ որտեղ կայացել են մեր սրբության սրբոց գիտնականները, որտեղ կանգնած է, որի բակում կանգնած է Մաշտոցի եւ Սահակ Պարթևի հուշարձանը։ Եվ երբ մարդ այսքանը լսում է, երբ մարդ այսքանը համարում է հնարավոր, մնում է պարուս Սևակի հայտնի միտքը ընդհատ հիշել, դեեք վարդապետ ու մի խենթանա։ Եվ եթե մարդիկ հույսերը կապել են այսպիսի ընտրության հետ, ողբամ սկես հայոց աշխարհ, կասեր Մովսես Խորենացին։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։